Bara du, Georgien. Men inte jag har tagit vakt för mig kits. Jag kommer inte skoja sänk. Det är inte han urtena manerit, kalla på det manerit. Rätten är inte mot dem som är sur med de protestkaner i världsjagarna. Det är bara en skilven. Du ska se dig känna på. Är det igen? Nå. Kan kalla riv urish pulja mot det zermat. Hasta zeret. Var du kek cirkulerar på elu. Och jag skäms kanske som var du kek cirkulerar på elu ek. Av illa kan jag få på elen. Jag ser mig va. Jag tar sart när jag mår jag när in. Att jag kan inte verka in. Jag vill. Du kan inte sätta dig där bakom. Du lavit jag. Du lavit lavnek. Stressen med mig kan jag dock zikta om. Usumin. Zera hiket kosme sen med kanglerna i kursi jag genom. Men med kör kompivra flash kivra baner. Att jag gira kashum genom att banan. Men med. Jag vill. Men det är inte det. Du kan vilja lavnek. Astvasta. Det är bara jag nu bara. Det blir med sig kan karten. Så jag borde det bli sådan. Det är fint. Lev. Men. Bana, efirë mi kiqë avili shurë petë ka së kësërë Gjorgjen, ha, me të i ma të sabër. Varqa petë na efirëm, dhe të cëllësëm, në që asëm. Konkret, bësh më banë në kiqë asës, bajtë ira asacit, asë kanalea, vër inkë gënëma depi Hajastani Anka Khusjana, Rusastanis pokvelu. Ուհետ, հա, միատ շատ պշոտ, շատ կարքրոտ ճանապարը լինելու, մեն գիտենք ինչ ամեն սպասում, բայց է ճանապարով պետք է գնանք, Հուսների մոտ հիմա ժողորդյան պանիկայա, պանիկայա, որ հանգարծ մեր մոտ կարա խաղաղություն լ Իրանք հիմա ինչ ասես չեն անում, գիտեք չէ, որ Մոսկվայից մարդա, որ ուղարկում են, հրապարակում տեսել է կերև է, էֆիրներ են վերսում, ինտերվի են վերսում, որ Մոսկվայից ենք եկել եվ այլ եվ այլ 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 Երեբ էտ սախ հեկյատները, սախ բաները Հուսների մասին, որ հավատ մի Հուսները մեզ, հիշում եք դաժ են Սովետի ժամանակ, Հուսները մեզ գինացի դից պրկեցին, սեզ բաներ են խոսում, իրանք միացել էին թուրկական զորքերին, Աբիդինյոնի Ասում այմ ենք ձեզ գինացիզիս պրգիլ, գինացի դե եղել, բայց դուք մեզ տրանից պրգել եք, սաղ կյանքն ատենց ավել, ես անգամ միատ բան ասեմ ձեզ, ժողորդյան, ես ադրբեջանցիք շատ էին բանանու, որ Հուսներներ մեզ օգնել, ոստիկան զովեց ընդեղ, անգամ մեր երկը ասեմ ենք, բանը խրամատն է, էրեխա ես ենց բաներ ես երկում, ինչ ենք երկում, գիտեք, երկար փոխել ենք բարերը, մենք չենք վախենում ռուս խոչքորներից, պտաստանքերից, վերտալութներից, այո, որով հետև ադրբեջանցիների հետ իրանք կրվում էին մեր դեմ։ Սկանիսին սպանեցին մեր լեգենդար ժամանատարներից, սկանիսին սպանեցին Հուսները։ Ես էլ չէ ասեմ, դուք բոլոր հետ գիտեք։ Դե համար իրանց մեջ պանիկայ Ես մեզ տերտերիքները էլի հավակվում են, իրանց բաներին տանում են և այլ և այլ տրամասին ամենչ պարզա, բայց մի բան ասեմ, ծանոտներ ունեմ, որոնք իրանց բանով
գործարանով բան ասնում, թե գնենք նայենք Գորջան, ինչ կա, չկա, բան ռազմետկային գնացեմ, տենանք ընդ ինչ կա։ Տղեկ ջան, չեք հասկանում, որ ձեզ նկարում են, ցույց են տալի որպես մասա, որ դուք ընդեղ իրանց կողմն եք։ Այդ ինչ պտի նայեք, տենց վեկալում եք 50-60 հոգի, գնում եք ընդեղ։ Այն մեկը 50 հոգի աբերում, այն մեկը 40, գնացել են ռազմետկի, ասում են, ինձ գրուզի դեկ անում են։ Մեկը եղավ իմ ծանոթներից, մեկը հրապարակում եղավ իմ հետ, ոչ մի շփում չեք ունենալու, հետի բացարում եմ, էլ հա զանգել բան, Գորջան գիտես մի ամիտ այնտեղ, ինձ արդեն չի հետաքրքրում։ Ուրեմն, վերջի էֆիրներից ես մեկը, Գորջան, ես նորից զգուշացնեմ, YouTube-ում ես չկամ, ես շուտ մարդիկ են գցում YouTube, իմ էֆիրները, դրա վրա փող են աշխատում, թե իրանց պոպուլյարները, չգիտեմ, ես չկամ, հա, բայց YouTube գցելուց եթե գցում եք, դեմ չեմ, պրոբլեմ չկա, բայց այդ վերնագիրները մի հատ նորմալ գրեք, էլի, Գորամատունին ասեց, Հայաստանը փրկված է, Գորամատունին ասեց, մենք վաղը մտնելու ենք Բաքու, սենց մի հատ վերնագիր են, ես դեզ բան եմ ասել, մի հատ այդ վերնագրերի վրա գոնե մտածեք ինչ եք անում, կամ իմ անունից բանեկցում ընդ ինչ քոչարանական, դաշնակցական, բևեռական բան, ով կա մտնումա, տակը կոմենտներ ագրում, ես իմինչ, ես ձեր կոմենտներից տեղ էֆիրում պատասխանեմ, ընդ ես չեմ մտնի, երբ է կոմենտ չեմ գրի, լսեք, ինչ հապարած կակ դուք, տես բաներ եք գրում, ես առաջի պատերազմի մասնակից, երեք ջոկատում կրվել եմ, երեք, մեկը Էդամի ջոկատներ, մեկը Արամոյի ջոկատներ, Արամ Երթյալի, մեկը Սերոպախտուր ջոկատներ։ Որտեղ ասես այն սարերով, ձորերով, քարերով, դուրսը քնելով, բոյ տալով։ Ջոկատից տղա կար, ազգականը Հիտլեր ենք ասում, բոյ վախտ քնելը։ Դուք հասկանում եք ինչքան հոգնած ենք եղել, դրանք քնա բոյ վախտ։ Կրակոցա գնում իրար սպանում ենք եւ այլ։ Հետո այդքան բարեգործությունը, հետո այդ 44 օրվա պատերազմը, ստեղից Երևանից ինչքան սկորի գար, որ բանը ինչ կար, լցնում էի մեջը գազի բալոններով, յաշիկով, դեղերը եւ այլ եւ այլը։ Որապտիկայի աղջիկ աշխատողը լացեց, ասում է, պարոն Ամատուն, ես չեմ կարող ձեր աչքերի մեջ նայեմ, ժամը 1-ին էին բարձրացնում դեղի։ Ասում է, թե կա ջան, տուր, այդ յաշիկով այդ դեղը տուր։ Իսկ ապտիկան զանգում են սկալից, որ դեղը բերեն, ժամը 1-ին էր բարձրանում։ Կամով այնա, կամով այս ռադնա։ Մտել եք իմ մասին սենց բաները գրում, մի բան արել եք, բացի Նիկոլ Դավաճյան գորալուց, լափամանը հետ բերելուց, ուրիշ ինչ եք արել դուք։ Լավ, թե չէ, մենք գիտենք ինչ ենք անցնում, եթե դուք Միկը Բադալյան եք թողում Երևան մտնեն, ռուսեն բաներին, ագենտներին եւ այլ այն դաշնակ ագենտը, որ հիմա аэроպորտում ում դեմ կարա խայտարակ անում Հայաստանը, որ դուք իրանց թողել եք մտնել Հայաստան, ես ով եմ, ինչ ասես կասեն, ով անպատիժ մնում են։ Ուրեմն Իրանի հետ եղավ Ժորջան այս պատմությունը, Իրանի նախագահան զոհվեց, ես ինքս մեծացել եմ ավիացիոն ընտանիքում, ես ինքնաթիռի չեմ բախում, հակառակը շատ եմ սիրում ինքնաթիռ նստել, գնալ, ինչ որ տեղ բան, ուղաթիռից ես միշտ եմ վախեցել, գիտեք չէ, որ ընգնում ու ընգնում է դի ուղաթիռները, թե ու հատկապես ռուսները այդ ուղաթիռը խփել է, բանանել է, իրանք շատ հեշտ կարում են անել, ու մենակ ռուսները չեն, տարբեր երկրներն են, գիտեք, Պրիգոժինն էլ ինչ եղավ, գեներալ Լեբիզն էլ ինչ եղավ, սա ուղաթիռով չէ, Իրանի նախագահն էլ եւ այլը, հիմա ես համոզված եմ, իմ կարծիքը այն է, որ դա արեց Ադրբեջանը Իսրայելի հետ։ Հիշում եք հին Ռոմի բանում յուրիդիկցիայում սենց ключевой фраза կար, կամու это выгодно։ Իրանի նախագահն որ մանա ու մեր выгодնի Ադրբեջան Իսրայել։ Ուրենք դա արեցին։ Հնչի, որ Իրանը մեզ ընկեր է, սենց բանա, էլի եւ այլը, չէ, Իրանը մեզ երբեք ընկեր չի եղել, բայց ինքը սենց հավասար պարտներ ունի ման Իրան պահում է։ Ոչ ընկեր է, ոչ թշնամի է։ Բայց չէ, Իրանը մենք ունենք ճանապարհ, ունենք Իրանի շուկա, որ մեր հայ բիզնեսմենները կարողանան Ռուսաստանից թեքվեն դեպի Իրան, որ լիքը բան
հնարավոր է վաճառել 80 միլիոնանոց երկիրը։ Ու այդ երկիրը մեզ շատ լայալնի վերաբերվում է, ասենք այնպես չի, որ ռուսներին նման, որ վաղը լարսը կարան փակեն, մեզ դաստիարակեն, որ ձեզ խելոք չի պայեք, լարսը փակում են, բան չէ, Իրանը ստաբիլ, նորմալ հարևան երկիր է, մենք կարան, պետի կարանանք, դա օգտագործենք մեր օգտին, որ լինի, հա։ Մեն նա բաներ լինում Երևանից խոսանք մի քիչ ժողովուրդ ջան, Երևանը կառուցվում է, Երևանում բաներ փոխվում, Աբովյանում փոխվում, ահա Գառնիում եւ այլ ծաղկաձորում տեսա Գարիկի վիտամին կուբի Գարիկի վիստուպլենի, ես այդ տղեն չեմ ճանաչում, մի անգամ 3 րոպե էս խոսացել ենք, բայց չեմ ճանաչում, բայց ես ձեզ ասեմ, որ Գարիկը շատ ինտելեկտուալ տղա է, Յուրջան, քվատմար չի, ու ինչ արեց ծաղկաձորի Մերյան, եկեք համաձայնվենք, որ մենք ինքներս ենք տեսնում, տուրիստական սեզոն ենց բացվում է, Գառնիում սկսում են ասֆալտ փոխելը, կամ ծաղկաձորում, կամ եւալը, ով էր խանգարում, մարտանցին էտի անեին, ապրելին սկսեին, որ արագ-արագ վերջացնեին տուրիստական սեզոնը, հենց սկսում է, սաղջեն ասֆալտները քանդում են, տրուբա են փոխում, ես իմ կաբել են փոխում, ես իմ ինչ են անում, չեմ մտածում, որ ինադու է կարել, բայց մի քիչ մտածված պետք կարել էլի, այն է ծաղկաձորը, միլիոններով փող է բերում է ծաղկաձորը Հայաստանին, տուրիստական սեզոնը մի սպանեք, գիտեն, ուրեմն, դա պետք է մտածել, մի քիչ ամեն ինչը ավելի կարգավորել, հա, լավ, ուրեմն, Ռուսաստանի դեսպանը հետականչվել Մոսկվա, գոսպոդին Կապիրկին, սկատինը, ես իր մասին շատ բաներ կասեմ, կանչել բա, ինք իրան կանչել են Մոսկվան, նա կոնսուլտացի, ես ռուսների պանիկան, որ ընկել է ժողովրդը, որ ստեղ խաղաղություն կլինի, ռուսների բաներ կանեն եւ այլը, իրանց թվում է նիֆիկտիվն է ռաբոտը պասուրցը, իրանց թվում է այդ հարցը դրա մեջ, իրանց պասուրցը լավ էլ առնում է, լավ էլ վաճառում է, մարդկանց լավ էլ փող է բաժանում, չերես դոմ Մասկու ինքը լավ էլ աշխատում է եւ այլ եւ այլ, ուղղակի ես ազգին էշի տեղ էլ եմ ասում, ես ազգին էշի տեղ դնել չի կարելի, ես ազգը էշ չի, ես որ նայում եմ մեր մշակույթը, մեր բաները, հա, սենց, արա, ես ազգի դեմ խաղ չկա, լավը չենք, լավից լավն ենք, դուք մեզ էշի տեղ դնել չեք կարա, այդ պասոլին կանչեք, 5 պասոլ թազա կարա կուղարկեք բերեք, եվ էլ, եվ էլ, պրիչոմ ես մի բան ասեմ, եթե Վրաստանում ռուսների մոտ ստացվես, իսկ վրացիներն էլ դալիկո բան չեն, հասարակ ժողովուրդ չեն, հա, իրանք էլ հին պատմություն, օպիտ ունեն եւ այլ, եվ այլ, բայց դաժը վրացիների մոտ ստացվեց, Հայաստանի մոտ չի ստացվի, Հայաստանի հետ տենց վարվելը, այս ազգին չեք հապի, բարերը հիշեք ժողովուրդ, ռուսները իրանցին դաբիցա չեն ունելու Հայաստանին, մենք դառնալու ենք եվրոպական երկիր, ամենադժվարը արեց Նիկոլը, ճեղքեց, թույլ տվեց մարդկանց խոսան, հիմա շատ մարդիկ Նիկոլին կրիտիկա են անում, ես էլ եմ անում շատ ժամանակ եւ այլ եւ այլ, բայց մենք չենք կարող հասկանանք մի բան, որ Նիկոլը թույլ տվեց, որ կարանանք խոսանք ու շանս ունենք էֆիրում խոսալուց քրական գործ է հարուցվում, քանի անգամ է դες բաներ եղել, եղել է, չէ, սու չեմ ասում, պրիչով մարդիկա, որ Նիկոլին դեմ են շատ, Նիկոլին ատում են եւ այլ, բայց իրանց էֆիրից հետո գնացել մարդեն բռնել, որովհետեւ հա փաստերա դրել մարդկանց բռնում է, տես Նիկոլայ այդ բերելա, մեր ազգը դրան կարոտ էր, մեր ազգը ֆսիխոլոգիայով Եվրոպայի ֆունդամենտն է եղել կագդատը, ֆսիխոլոգիայով մենք եվրոպացի ենք, մենք դեմոկրատ ենք, իմ ազգը միակ ազգն է, որը չի ունեցել ստրուկ, եղել է ծառա, եղել է բան, հա, գյուղացի աշխատող, քրիստիանի, գարաժանի իտակ դալի ստրուկ, Հայաստան երկիրը, Հայաց աշխարը չի գիտի, մենք չենք ունեցել ստրուկ, մենք դեմոկրատ ենք, հոգով մենք դեմոկրատ ենք, դա պետք է հաշվի առնել,
որ մեզ խաբելը հնարավոր չի, մենք կարոտ էինք ազատ խոսալուն, ազատությանը մենք կարոտ էինք, եկեք համաձայնվեք, հա, այդ բանը սխալներով շատ դժվարության բան, բայց Նիկոլը բերեց այդ բանը, հիմա ես Նիկոլին թողեմ գնամ Սերգեյ կողքը կանգնեմ, Քոչարյանի կողքը կանգնեմ, տերում ենք էլի օբակուխները, Նիկոլը շատ է խոսում պապ թագավորից Ժողովրդյան, ճիշտ անում, պապ թագավորը նստեց 3 տարի իմ կարծիքով, շատ կարճ, հա, այն վաղտել Ռուսաստանի նման մի հատ ուրիշ երկիր կար, Վիզանտիա, պանիկայում էին, պանիկայի մեջ էին, որ Հայաստանը հիմա անկախ կլինի, ու պապ թագավորին սպանեցին, Վիզանտիա, բայց եթե պապ թագավորը մնար երկար, ռեֆորմաները շատ ուժեղ էին Հայաստանում, ու շատ արագ էր անում, կստացի Նիկոլ, ի հակառակը քեզ, ինքը շատ արագ էր անում ամեն ինչը, էլ եմ ասում, ես դեմ եմ այդ բանին, ռադիկալիզմին, որ մի անգամից գոռում ենք, սյո, ռուսները ռադը քաշեն, փշփշի անելով, կամաց-կամաց հեռանանք եւ այլն, բայց այդ ինչը հիմա սկսեց, դա պետք է սկսեր 7 տարի առաջ, 6 տարի առաջ, ոչ թե հիմա, Գեշտապ, այդ բաները, որ պատմեմ ձեզ, Ժողովուրդ ջան, Գեշտապ ենք մտնում, ոտի վրա պալկովնիկը, ինչ 60,000 դոլար փող էր գցում, անեզ մի հատ հեքիաթ մտածեց, մենք ասում ենք Անգլիա մարդա գնաց, էի Օնի Գասպարյան ժամանակով էր, Գեշտապետը Օնի Գասպարյանն էր, իր զամիստին պալկովնիկն էր, ասում ենք Անգլիա մարդ ենք ուղարկել, 500 միլիոն ֆունտ ստերլինգի, բան պետք է, զենք պետք է մտնի Հայաստանը, բայց ասում ենք այդ մարդը պետք է բանկի հաշիվ բացենք, այդ փողը չունենք, 60,000 բանա պետք, ֆունտ ստերլինգա պետք, որ մենք հաշիվ իրանք բանկում բացենք, բումաժնիկը գրպանից սանում, ասես բանկի քարտերը շարունակում դեմ ասում, լսի, սա եվրոպական քարտեր են, սա ջրի է, այդ որ բանկն է 60,000 ուզե, արա ինչքան դուք պրիմիտիվ կցող եք, ու այդ մարդը ինձ հարցրեց, ասում ա Գորջան, ես ուզում եմ դու ճիշտ ասես, դու պրառուսական ես թե պրաեվրոպական, որ ես ասեցի պրաեվրոպական, վերաբերմունքը Գենշտաբում իմ հանդեպ փոխվեց շատ ու շատ վատ, որտեվ սա ռուսականի բաներն էին նստած ընդեղ, ձեր աղբերը, ձեր աղբերը, ձեր ընկերը Լուկաշենկոնա, Նալիև են, ոնց է պատատվում, բան չէ, մոյ բրատ Ալիև եվ այլ եվ այլ, ձեզ պետք էր եվրոպական Հայաստանը, չէ, դուք ասեք մեր աղբերը Լուկաշենկոնա, Լուկաշենկոն էլ զենքեր, որ տալիս էր Ալիևին, հեմ պողոնեզը բանը, ու մենք գիտենք, չէ, Ուկրաինայի գլխին ջարդին ֆոսֆորը, բայց հո մենք գիտենք որտեղից է եկել, Ժողովուրդ ջան, ուրեմն, բան ասեմ ձեզ, ես միշտ զգուշացրել եմ, ու հիմա էլ ասեմ, ուրեմն, մենք հիմա, որ զինվում ենք, Հայաստանի զինվելը շատ պետք է բան, հա, մենք պետք է հասկանանք, ինչքան էլ մենք զինվենք, մենք չենք կարա ադնավրիմյանը Թուրքիա, Ռուսաստանը, Ադրբեջանի հետ կրվելը, չենք կարա, ոնց ուզում է զինվի, բայց, ուրեմն, պատմության մեջ լինում է պիրիոդները, թե մենք նենք թե Բիզանտիայի պատմությունից, թե հին Եգիպտոսի, թե հազարատ մեզ դեպքեր կա, որ սկսում է շարժում երկրի մեջ, հենց այդ հզոր երկրների մեջ, նա Թուրքիան շատ պայթուցիկ վիճակի առաջա կանգնած, Թուրքիայում 30 միլիոնանոց քրդերի հարցն է կանգնած, Թուրքիան մի հատ հարևան, ընկեր հարևան չունի, ոչ մի հատ, եթե Թուրքիան մեջից տրակեց, սա խփել են Թուրքիան, ով կողքը կա խփել է, այդ ժամանակի համար մենք պետք է զենք ունենանք, որ մենք մերը հետ բերենք, որ Թուրքիան ներսից տրակեց, սկսելու են Թուրքիային Ռազդիրբայնից, կտոր-կտոր ամեն մեկ Իրան, Հունաստանը Իրանն ա վերցնելու, Սիրիան Իրանն ա վերցնելու, Բուլղարիան Իրանն ա վերցնելու, մենք պետք է պատրաստ լինենք տենց սենարիաների, նույն Իրանի հանդեպ, էլ եմ ասում, Իրանը մեզ թշնամիր չի, բայց այնեն չի, որ աղբեր երկիրը, բայց վասպուրականը Իրանում մնաց, Իրանը էլ կարատրակի, մենք պետք է այդ ուժ ունենանք, որ մենք մերը հետ բերենք, այդ դրա համար զենքը պետք է, բանակը ուժեղ պետք է, էկոնոմիկան ուժեղ պետք է, ես ձեզ շնորհակալություն եմ էլի ուզում հայտնեմ, Ժողովուրդ ջան, ձեզանից շնորհակալ եմ շատ, որ մեր
ձենքից որ խոսացինք, ասեմ, հա, մեր աստա կամպանիային, ով ինչով կարողացավ օգնում է, ինչ որ փողի փոխանցով բան, մարդկա մի եվրոյ է ուղարկում, մարդկա 5 է ուղարկում, մարդկա չինք, այդ փողը բան չի որոշում, բայց այդ մեզ ինձ դուխ է տալի աշխատելու համար, ժողովուրդ ջան, մենք համարյա 50 հոգի աշխատող ունենք, չեմ աշխատողը հասկանում եք, չէ, տապրող չեն աշխատում, գիտական մարդիկ են եւ այլ, այդ մարդիկ էլ են տեսնում այդ աշխատողները, ժողովուրդ ինչքան է պատժականում, ինչքան է սիրում, ինչքան այդ բան ուզում. Ես ձեզ շնորհակալ եմ շատ, Քարսի համար, ուրեմն, Պրինցիպի, այսօր թեմաները վերջացավ, ժողովուրդ ջան, այս երկու օրը ես մի հատ էլ էֆիր կմտնեմ, դե մի քիչ քաղաքապետարանից խոսակցություն կա, ինձ զանգեցին, ասեցին, ես զգուշացրել էի, որ այդ սիտուացիան իրանք կուղեն, ոնց որ ուղում են, բայց ես Թավիշ Նիկոլը չեմ, զգուշացնում եմ քաղաքապետարանին, եթե շատ արագ, բկան ես երկու օրվա մեջ չլուծվեց, այդ հարցը, որի մասին ես ասել եմ, ես Էֆիրում անուններով կմտնեմ. Ուրեմն, բան ասեմ, կա Հովսեփ Խուրշուդյան, երևի ճանաչում եք այդ մարդուն, Ռուբեն Մեհրաբյան, Սյոպը Սաֆարյան, կա վրաստը քիչ եմ ճանաչում, ես մեծ հարգանքով եմ այդ մարդուն վերաբերվում, իրանք են բան Արման Բաբաջանյան, Արամ Սարգսյան եւ այլ, սերկել են մի հատ բան, հա, իրար հետ նստած, ես շատ կուզենամ այդ մարդիկ, որ գան հետագայում, ասենք, բանի, կառավարման, ինչ-որ Նիկոլի կադրերից մարդիկ մնան, որովհետև շատ եմ հարգում աշխատանքը նույն բանի, ռազմամարտության, IT տեխնոլոգիայի, Արադ Միրզոյանի աշխատանքն եմ շատ հարգում, դե այնտեղից կադրեր կան, որը հա, մնան, ու կա մի հատ դեմոկրատիկ ուշ, որը ավելի արագ կաշխատի առանց Թավիշի, իսկ ասենք նույն Հովսեփ Խուրշուդյանի հետ, որ ես խոսում եմ, դե կոռուպցիայի հանդեպ ինձանից բետր է, կոռուպցիա կամ բան, դա там даже не рассматривается, գնալես կործանվես արկյանքով, իմ դուրը դա շատ է գալիս, հա, հիմա այսպես դա, որ այդ մարդկանց մոտ ստացվի, ես իրանց կողքը կլինեմ. Հիշում եք ընտրություններից առաջ ասեցի, ժողովուրդ ջան, որ ես ուզում եմ նորմալ ոպոզիցիա գա պարլամենտ, ոչ թե սրանք էս հաչացողները, որ չեն թողում ոչ մի աշխատանք, այ նորմալ ոպոզիցիա, որը կարող է Նիկոլին ասի, էս իսեն չի եկեք ուղենք, գիտեք մի հատ լավ ճանապարհ ենք գտել այս հարցը, որ բանանենք, ոչ թե որ գիշեր Նիկոլ Դավաճյան ամեն ինչ խախտեն, ամեն ինչը խանգարեն, ինչքան վատն երկրն, այդքան լավ է իրանց, հա, դեն իբր թե ոպոզիցիան, ես ուզում լավ ոպոզիցիա, թող իրանք լինեն, ես բան չնեմ ասելու, ես երբեք ոչ մի կուսակցությունից չեմ եղել, ժողովուրդ ջան, ու դժվար էլ ինչ-որ կուսակցություն մտնեմ կյանքում, ես պոլիտիկա չեմ այո, ես միշտ ասել եմ, ամեն մարդ իր գործով թող զբաղվի, ես հիմա կանեմ, եթե կարում եմ զենքով բանով ինչ-որ Հայաստանին օգնություն անեմ, ես անում եմ, այն մեկը պոլիտիկա, այն մեկը չգիտեմ, տաքսիստը, ամեն մեկը իր գործը թող լավանի, երկիրը շատ բաների կհասնի, տենց դա էի ուզում ասի, լավ եղեք, բոլորիդ գրկում եմ, երկորից լի կանդիպենք Էֆիրում, ժողովուրդ ջան։